Ձորամասի ակումբից լսվող մեղեդին այս անգամ տոնական է, զինվորի տարեդարձի արդիվ։ Ամենալավ բաները։ Անակնկալը Շարքային Քոլոյանի համար է երաժիշտ ընկերների կատարմամբ ու բարեմաղթանքով։ Առավոտից ստանում եմ լիքը զանգեր ընկերներիցս, կոլեգաներիցս, երաժիշտներից, տարբեր զինակից ընկերներիցս, շնորհավորանքներ եմ ստանում տարբեր, որի համար անչափ ուրախ եմ ու շնորհակալ եմ, որ չեն մոռացել։ Գրկախառնություններից վայրկյաններ անց սկսում են փորձը, հայտնի կյանքու կռիվն է հնչում գրադարանի պատերից ներս։ Ռոբերտի հայրենասիրական ոգին բանակում բազմապատկվեց, երկացանկում գերակշռում են հենց հայրենիքի մասին ստեղծագործությունները։ Արդեն իսկ ծառայում եմ 14 ամիս, չեմ էլ նկատել ոնց են անցել այդ ամիսները, իհարկե իմ համար, որովհետև ծնողներս ասում են, որ շատ երկար է թվում։ Ծառայությունը անցնում է շատ հետաքրքիր, ունենում ենք եւ բարդ օրեր, եւ հետաքրքիր օրեր, եւ զվարճալի օրեր, ու չենք էլ հասկանում ժամանակը ինչ արագ է անցնում։ Նայում ենք հետ, թվում է թե մի քանի օր է, որ ծառայում ենք, նայում ենք դիմաց, այդ ժամանակ շատ ավելի երկար է թվում ծառայությունը։ Սա նրա մասնագիտություններից առաջինն է, սակայն միակը չէ։ Կարճատև փորձից անմիջապես հետո ուղևորվում ենք դիրքեր, մենք էլ Ռոբերտն էլ նույն առաքելությամբ։ Երկիջ ու նաև լուսանկարիչ Քոլոյանն ուղեկցում է մարտական ամենաբարձր հենակետեր՝ ժամկետայինների ու պայմանագրայինների հերթապահության հետքերով։ Երկու ուշադրություն, բանը դիտք իրականացվում մարտական հերթապահությունը սահմանված գրաֆիկի հակառակորդի կողմից մարտական իրավիճակը չի խախտվել։ Լիքյավակ Սերժան Տոնեյան։ Մինչև կզեկուցեն, կհաստատեն իրավիճակի վերահսկելության փաստը, Ռոբերտն արդեն խրամատում է։ Գտել է առաջին հերոսին՝ դիտորդ Հայկին։ Իմ նշանավորության տակ գտնվում են հակառակորդի խրամատն և նրանց բնակավայրերը։ Ահա թե ինչու է Հայկը լուսանկարչի օբյեկտիվում, ամենապատասխանատու կետում է պատժիչ գործողություններին սպասելիս։ Պարոն Սերժան, հակառակորդ կողմի շարժ չեմ նկատել, դիտորդ Շարքային Ստեփանյան։ Այսպես դիրքի բոլոր դիտակետերում շրջում զրուցում է դիրքի երիտասարդ ավակը։ Լուսանկարի ճարքային այս անգամ անմահացնում է Արթուր Տոնոյանին։ Սերժանտն ամեն ժամ է խրամատներում, մշտապես շարժման մեջ, հետևելով, գոտեպնդելով, ստուգելով, մարզելով ենթականներին։ Մարտական հերթապահություն իրականացնելու ընթացքում անձնակազմը միշտ մարտական վիճակում է գտնվում, քանի որ ամեն վարկյան մենք սպասում ենք հակառակորդի կողմից թե սադրանքների, թե հարձակման։ Ուստի այդ պատճառով մենք ամեն կերպ, ամեն օր, ամեն վարկյան միշտ զգոն պատրաստ մեր տեղերում, մեր դիրքերում, պատրաստ ենք դիմավորելու և հետ շփրտելու հակառակորդին։ Խրամատային ֆոտոշարքում ամփոխարինել են նաև ընտանեկան լուսանկարները։ Ռոբերտը նաև այստեղ չի ուշանում։ Գումարտակի հրամանատարի տեղակալի դասերն ու ուղերձները լուսանկարներում անձայն են, սակայն վկայում են մարտունակության բարձր մակարդակի մասին։ Կարճ ժամանակահատվածում կարողանում ենք հասնել այն արդյունքին, որ յուրաքանչյուր զինծառայողներ տիրապետում են իրենց զենքին, մարտական խնդրին և այն գործողություններին, որը առաջնահերթ մեզ պետք է հենց մարտական դիրքերում։ Խրամատն էլ իր պահապանների նման անխոցելի է, ամուր և զինված, նոր ու լավագույն միջոցներով, ժամանակակից սարքերով, նոր ենթակառուցվածքներով, որոնք ամեն օր կատարելագործվում, թարմացվում են։ Կառուցում են հարմարավետ խրամաբջիջները, ծածկաճեղքերը, ասենք յուրաքանչյուր զինծառայողներ դիտակցաբար կատարում են իրենց առջև դրված խնդիրները և տվյալ ժամանակահատվածում ավարտում են յուրաքանչյուր գործունեություն։ Նկարահանում եմ մեր զորամասի բոլոր միջոցառումները, սակայն ինձ համար շատ ավելի հետաքրքիր է լուսանկարել դիրքերում մեր դիրքապահներին, իմ զինակից ընկերներին։ Բարձրադիր այս գոտում նաև հակաօթայիններ կան, այս անգամ ժամկետային պրոֆեսիոնալների մասնակցությամբ։ Հեռադիտակը մշտապես երկնքին է ուղված սահմանախախտին նկատելու և հետևելու համար։ Առանց միջանի տեխնիկան գտնվում է
Իդեալական վիճակում ամեն ինչը պատրաստ է, մարտական վիճակում է գտնում հենց հիմա կայանքը։ Ռոբերտը բաց չի թողնում նաև այս տղաներին, բոլորն են պատրաստված սպառազինության ու ռազմական տեխնիկային քաջատեղյակ, իրենց անելիքը գիտակցող, գործնականում փորձված։ Ժամկետային զինծառայողները պարտադիր անցել են հենց ուսումնական փուլը, զերտել են բոլոր դասընթացները, ուսումնական շրջանը ավարտելուց հետո արդեն պատրաստ են բոլոր մարտական գործողությունները ծավալելուն։ Դեպի հաջորդ հենակետ ճանապարհը երկար չէ, պարզապես ավելի բարձրում է ճակատային գծում, հակառակորդի անմիջապես գլխավերևում։ Սա Հայաստանի Հանրապետության այս ուղղությամբ տեղակայված դիրքերից վերջինն է, որտեղ հայ զինծառայողները իրականացնում են մարտական հերթապահություն և հետևում են մի քանի 100 մետր այն կողմ տեղակայված հակառակորդին, նրա դիրքերը և բնակավայրերը։ Իրավիճակը վերահսկելի է, անդորը հարաբերական և հայկական զինուժը պատրաստ է ցանկացած ոտնձգություն կանխել և անցնել պատժիչ գործողությունների համարժեք և համարժեք քայլերով։ Ճոպ, հակառակորդը անցել է բաց այդ հարձակման, իզեն։ Ուսումնական տագնապի համար վարկյաններն են բավարար զինվելու, մարդին պատրաստ լինելու մասին բարձրաձայնելու համար։ Շարքային բաբան պատրաստ է մարտի։ Շարքային աստղը պատրաստ է մարտի։ Բազմից անգամներ փորձում ենք ուսումնական տագնապների պարապունքների միջոցով անձնակազմին տեղեկացնել, ուսուցանել, անձնակազմին ցույց տալ իրենց տեղը, իրենց կրակի բացման բնագծերը, կողմնորոշիչները, որոնք իրենց այդ ուսուցանման պրոցեսում իրենց օգնում են ավելի լավ կողմնորոշվել մարտում, եւ դա մեզ համար շատ մեծ օգնություն է իրենից ներկայացնում մարտը ճիշտ վարելու, ճիշտ գործողություններ կատարելու համար։ Ֆոտոշարքի վերջին լուսանկարից անմիջապես հետո վերադառնում ենք Զորամաս։ Լավագույն նմուշները շուտով կընտրվեն, կտարածվեն, կտպագրվեն, կհայտնվեն Զորամասի պատերին, հայ զինվոր հանդեսի էջերում, վիրտուալ տիրույթում, շարքային Քոլոյանի մակագրությամբ։ Լուսանկարիչ, երգիչ ու վերջապես Շարքային Քոլոյանն իր 22-րդ տարեդարձը կհիշի ոչ միայն զինվորական ծառայությամբ, նոր ընկերներով ու լուսանկարներով, այլև այն անակնկալով, որ ինքն է պատրաստել իր երկրպագումների ու հատկապես մայրիկի համար։ Ներքին ձայնը հուշեց, որ պետք է ունենամ երգ, բանակին նվիրված, այս դեպքում զինվորական երգ, և ընկերների ամենամտերիմ ընկերներիցս մեկի Արտուր Արմենի Մնացականյանի հետ ստեղծեցինք մի նոր երգ, որը որ նվիրված է մորս և բոլոր գալիացել զինվորների մայրերին։ Եվ այսպես պրեմիերա զինուժի եթերում հեղինակ և կատարող Ռոբերտ Քոլոյան։ Մայրիկ դու շատ մի մտածիր, մենք շատ ապուր պատեշի պես, ձեզ պաշտպանում ենք սամանին, զինվոր տղա Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ,